Լրագիր եմիզրուցակիցն է միջազգային իրավունքի մասնագետ Արա Ղազարյանը։ Պարոն Ղազարյան, դուք հիշեցրել եք ՀԱԳ-ի դատարանի Կոնգոն ընդդեմ Ուգանդայի գործով որոշման մասին, երբ 2022 թվականի փետրվարի 9-ին դատարանը որոշել էր, որ Ուգանդան պարտավոր է Կոնգոյին տրամադրել փոխհատուցում 325 միլիոն դոլարի չափով, 1998 թվականի օգոստոսից մինչև 1999 թվականի հուլիս ամիսը Կոնգոյի տարածքում իրականացրած ռազմական օպերացիայի դիմաց։ Ու սրա համատեքստում նշել եք, թե արդեն կարելի է պատկերացնել ինչ է սպասվում Ռուսաստանին, Ուկրաինան արդեն ՀԱԳ-ի դատարան հայց է ներկայացրել Ռուսաստանի դեմ։ Ընդհանրապես միջազգային դատարանը նման հարցերով ինչ իրավասություն ունի, ինչ կարող է տեղի ունենալ։ Մեծամասամբ գործընթացները կախված են հետագա զարգացումներից, իսկ վերջին օրերի մենք արդեն տեսանք հստակորեն արտահայտված պատերազմական հանցագործություններ։ Դրանք դեռ չեն վերաճել մարդկության դեմ կատարված հանցագործությունների, բայց ակնհայտ է, որ պատերազմական հանցագործություն կա։ Իհարկե, ես չեմ կարծում, որ ցեղասպանություն կա, եւ առայժմ, եթե սկսվել է իրավական գործընթաց, դա կծավալվի պատերազմական հանցագործությունների շրջանակներում, որը նույնպես կարող է քննության առարկա լինել եւ ՀԱԳ-ի դատարանում, եւ միջազգային քրեական դատարանում։ Ի դեպ, միջազգային քրեական դատարանում նույնպես սկսել է հետաքննություն Լիտվայի դիմումի հիման վրա, եթե վերադառնանք ՀԱԳ-ի դատարանին, դեռ մեծամասամբ անորոշ է, թե հետագայում ինչպես կծավալվեն այս իրավական գործընթացները։ Ես արդեն նշեցի, դեռ հստակ արտահայտված են պատերազմական հանցագործությունների վերաբերյալ փաստերը, որոնք հիմա ամրագրվում են, որ ներկայացվեն դատարան։ Պատերազմի ակտիվ փուլում շատ դժվար է դատական գործընթաց առաջ տանել, որովհետև պատերազմի ակտիվ փուլում ապացույցներ ամրագրելը շատ դժվար է, գրեթե անհնար։ Դա կլինի հետպատերազմական շրջանում։ Ինչ վերաբերում է Ուկրաինայի դիմումին, ՀԱԳ-ի դատարան կապված ցեղասպանության հիմքերի մեկնաբանման հետ, որը Ռուսաստանը ներկայացնում է որպես իր ագրեսիայի օրինական հիմք, նախ տրամաբանորեն պարզ է, որ ցեղասպանության նման դեպքեր Դոնեցկում կամ Լուգանսկում չեն եղել։ Բայց Ուկրաինայի այդ դիմումի իրավական հիմքերը դեռ թույլ են, շատ անորոշ են, թե արդյոք դատարանն իրեն իրավազորություն կվերապահի այդ դիմումը քննելու։ Ուկրաինան ուղղակի դիմել է դատարանին, խնդրելով մեկնաբանել ինչ-ինչ տեսական հարցեր, որոնց հիմքում ընկած են կոնկրետ փաստեր, դատարանը կաշկանդված են նման ձևակերպմամբ դիմում քննել։ Առաջիկայում կտեսնենք դատարանն այդ դիմումն ընդունելի կհամարի, թե ոչ։ Արևմտյան երկրները համաշխարհային հանրությունն ագրեսոր են որակել Ռուսաստանին միջազգային իրավունքի տեսանկյունից, ինչ լծակներ կան զսպելու ագրեսիան ու ագրեսորին, և որքանով է պաշտպանված ագրեսիայի ենթարկված երկիրը։ Մենք տեսնում ենք, որ այսօր նաև կոշտ տնտեսական պատժամիջոցների միջոցով են փորձում կանգնեցնել Ռուսաստանի գործողությունները, ինչ այլ լծակներ կան։ Եթե վերցնենք ագրեսիան կամ ագրեսիայի ակտը, իրավական փաստաթղթերում դա մեծամասամբ որպես ինքնուրույն կատեգորիա չեն նշվում, բայց կան բազմաթիվ այլ կատեգորիաներ, որոնք նույնպես միջազգային պատասխանատվության են ենթարկում պետություններին, դրանք պատերազմական հանցագործություններն են, մարդկության դեմ կատարվող հանցագործություններն են, և ցեղասպանությունը, որոնք նույնպես կատարվում են ագրեսիայի արդյունքում։ Ագրեսիայի ակտի վերաբերյալ չկա Ռուսաստանի նկատմամբ կիրառվող իրավական հիմք, որովհետև Ռուսաստանը չի վավերացրել միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը։ Հենց այդ բացից էլ ըստեյության օգտվում է Ռուսաստանը, ընդհանրապես Ռուսաստանը լավ հաշվարկ է արել, թե ինչպես անի, որ իրավական գործընթացներն իրեն այդքան էլ չդիպեն։ Բայց բոլոր դեպքերում միջազգային քրեական դատարանը սկսել է հետաքննություն ոչ թե ագրեսիայի ակտիվ հիմքով, այլ պատերազմի հանցագործությունների և մարդկության դեմ հանցագործությունների հիմքով, կապված այս ռմբակոծությունների հետ, այնտեղ կան նաև մարդու իրավունքների զանգվածային խախտումներ, խոշտանգումներ, սպանություններ, անհամաչափ ուժի կիրառում, հումանիտար իրավունքի խախտում, սրանք բոլորը հանգեցնում են պատերազմական հանցագործությունների, մարդկության դեմ հանցագործության և ցեղասպանության, որը դրսևորվում է հենց ագրեսիայի ակտի եղանակով։